Արևցե ցիրիլի հայրենակիցներ, այսօրվա ձեգուցս գիգետրոնա նա ատ հարցումներուն, որ ինձի ուղված են, գլխավորապար իմ գործունեության վերաբերյալ։ Առաջին հարցումը գսե. Ինչ փուլում է գտնվում միասնական հայերենի գործընթացը, հետաքրքիրը ինտիմատիրներն ինչ փաստարկներ էին ներկայացնում։ Ուրեմն, նախապես ինչպես ասի, մենք ունեցանք խմբակմը հայակետները և արևելահայերեն ու արևմտահայերեն հիմնված գրապարի վրա միացուցինք, որ կգոչվի միասնական աշխարհապար քրական հայերեն։ Ուրեմն, համաժողովին արդայդությունները մեծ մասամբ թրական էին, մի քանի քննադատություններ եղան, որոնց բառնագությունը հիմնականորեն ուղված էր, թե ինչու համար արևելահայերն ու արևմտահայերը պետք է շարունակվի։ Այն պատասխանը հստակ էր, որ մենք կուզենք ազգային միասնականություն։ Ազգային միասնականության հիմքերեն մեկը լեզուն է։ Ազգը խորհրդանշող փաղաթրիչները 5-6 են, բայց գլխավոր սյուները 3 կամ 4-ն է։ Նշեմ, նախ ժողովուրդը, երկրորդը հայրենիքը, հողադարածքը, երրորդը լեզուն, չորրորդը գրոնը։ Ուրեմն, աս հիմքերու վրա և որ ազգային միասնականություն կգազմվի, որպեսի ազգը կոյադևէ։ Ուրեմն, եթե մենք ունինք երկու լեզու, ատ արդեն կնշանակ է, որ բարակտում կստեղծենք ազգային օրը։ Օրինակ բերի, որ Գլենդենի մեջ հայկական դպրոց կա, հայերեն դասին աշակերտները 3-ի կբաժնվին։ Մեկը արևելահայերեն դասական ուղղությամբ բարձկահայերը, երկրորդը արևելահայերեն ափեղանական ուղղությամբ հայաստանյան արտակարտողները և երրորդը արևմտահայերեն և դասական ուղղությամբ, որ Սուրիա, Լիբանան, Եգիպտոս, աջրջաններեն Հայաստան հաստատվածներն, որոնց արմատները արևմտյան Հայաստանն են։ Բայց դասի ընդմիջումի ժամանակ, երբ որ աշակերտները դուրս գան դասարանեն, իրար հետ անգլերեն խոսին, այսինքն մենք հայերս հայերեն սորվող աշակերտներու մեջ բարակդում կստեղծենք։ Ուրեմն, ինչ է նպատակը շարունակել արևելահայերենը և արևմտահայերենը։ Ինչ հեռանկար ունին, ինչ առավելություն կբերե հայության համար, բացի բարակդում է։ Ուստի հիմնական է, որ մենք սկսենք ազգային միասնության մասին ոչ միայն խոսիլ, այլ գործել։ Աս միասնական աշխարհաբար քրական հայերեն է, ազգային միասնության հիմքերեն մեկն է։ Հիմա ինչ դժվարություններ ունինք, իհարկե պիտի սկսենք հարություն ունենալ, հարություն, հակաթարցող կա, ընդդիմադիրներ կան, շատ քիչ, որևէ մեկը կպաշտպանի ափեղանական ուղղությունը, այլ ցայերներն ինչ են բարձրացնել առայժմ, բայց հավանաբար մի դիլան համալսարանական գազմի մեջ կամ պետական գազմի մեջ։ Կարևոր այն է, որ մեր առած քայլը ճիշտ է, ազգային ուղղություն ունի և ազգային հեռանկար է, և վստահում, որ պիտի հաջողենք։ Ներկայիս աս քիրքը միասնական աշխարհաբար քրական հայերին տեղադրած ենք համացանցի մեջ, ով որ նկատողություն, թելադրություն, քննադատություն կուզե ունենալ, մեզի կրավոր կամ համացանցի միջոցով
կամ թիմադեդրի միջոցով իր գարցիկը գայտնի, մենք աննկատի կառնենք եւ քանի մամից յետքը քիրքը կներգացնենք արտաքին գործոստ նախարարության, որպեսզի հաստատեն, եթե նախարարությունը չպատասխանեց կամ չհաստատեց, կսպասենք հաջորդ վարչագարկի նորեն թիմելու համար։ Հաջորդ հարցումը գցե, ինչ կարծիք ունեք ներկայիս աշխարհակաղակական գործընթացներու վերաբերյալ մեր հազարավոր հայրենակիցները Լիբանանում դժվարին օրեր են ապրում, ինչ պետք է անի Հայաստանն այսօր։ Հայաստանի բեդությունը բոլոր հայերուն համար է։ Ատ վարչագարկը պետք է սկա, որ ներկայիս չի սկար։ Երկպարագդած է Հայաստան բնակները եւ սպիրկե հայերը։ Ինչ պիտի ընե, ես շատ լավ գիտեմ։ Բոլոր հայերուն Հայաստանի քաղաքացի պիտի հռչակե։ Եվ անոնք, որ Հայաստանի քաղաքացի դառնան, Սուրիա, Աբրին, Լիբանան, Եգիպտոս, Հունաստան, Եվրոպա, Ամերիկա, Ավստրալիա, Հարավային Աֆրիկա, Հարավային Ամերիկա, Հայաստանի քաղաքացի կլան, եւ որպես այդ գգաբվին հայրենիքի, անսնապես կրնան Հայաստան չկա, բայց հոգեմտավոր գերբով ինքնությունին գսկան, որ ավելի հարազատորեն Հայաստանի հողին կապված է։ Եվ երբ որ քաղաքական դժվարություններ լա, պետք եղած կարգադրությունը գնեն եւ Հայաստան կդեղափոխվին որպես Հայաստանի քաղաքացի եւ ոչ թե սպյուրքահայ։ Աս քաղաքը պետք է իրականացվի բոլոր հայերը, որ սպիրկի մեջ կապրին, պետք է փողոքեն Հայաստանի կառավարության հյուպատոսարաններուն, որպեսի օրենսդրությունը փոխեն։ Հայության աբական ադ է, Հայաստան պետք է ունենա 11 միլիոն քաղաքացի եւ այդ ժողովրդին գեսեն ավելին, որ սպիրկ կապրի, անոնց կարողականությունը պետք է Հայաստան հաստատվի։ Եթե մենք այդ գործունեությունը գադարենք եւ ռազմա արդյունաբերական կետրոն դարձնենք Հայաստան, Հայաստան գդիրե Կովկասի երկիրներում։ Հաջորդ հարցումը. Գուզենայինք առավել մանրամասն իմանալ ձեր անունով դպրոցի ծրագրերի մասին։ Ուրեմն, մեր դպրոցը գտնվի Ավանի շրջանը, 980 աշակերտ ունի, 30 աշակերտի ավելի Արցախեն են։ Ծրագիրները հիմնականորեն պետական են, բայց ցածր վրա հավելծված է արևմտահայերեն, արևմտահայ քրագանություն, քրապարը ավելի ուժեղացված է եւ ավել ցուցած են նաեւ թիվանագիտություն եւ արհեստական փանականություն։ Արդեն երկրորդ տարի է ազնյութերը դասավանդվին, նպատակն ի սան է, որ ավարտողներեն ոմանք հետևին դեպի թիվանագիտական մարզ կամ անբիսի մարզի մեջ, որ գրնան օգտագործել արհեստական փանականությունը, որում մեկ ճյուղը ռազմա արդյունաբերական մարզն է։ Ուստի կպատրաստենք ծերունդը, ուր հայերեն լեզուն դպրոցի մեջ մաքուր պիտի լա, արգելված է օտար բարեր գործածելը։ Ըլլան լավ հայեր, զարգացած, բայց ազգային ուղղություն ունենան
եւ հարաճաթեմ աշակերտներ եւ մարդիկ դառնա։ Հաջորդը, սիրելի դոկտոր, մենք մեծ սիրով ենք հիշում այս տարի ձեր այցը մեր քյուղերը Չավախքի մեջ։ Ուրեմն գսե հաջորդ ձեր այցելությունը երբ պիտի լինա։ Հավանաբար քալդարի ամռանը օգոստոս սեպտեմբերի շրջանը, երբ որ հայրուրամյակը պիտի դոնվի հայր Եղիա Փեչիկյանին, որ Չավախցի էր, եւ եղած է իմ Վենետիկի Մուրադ Ռաֆայանյան վարժարանի դեսուչը, ուստի խումբո պիտի էրթան կոնդեղ, երգիչ, երգչուհի, ալսմունքով թերևս միտնայինք, պետ եղած գարգարտությունը գադարենք, որպեսի հաջելի ժամանցի ավելի մշակութային միջավայրը ստեղծենք Չավախքի մեջ, քանի որ մեր այս այցելությամբ բավական ոգևորությունը ստեղծված է այդտեղի քյուղերու մեջ։ Նշեմ, որ մոտավորապես 30 հատ հայկական քյուղեր կան ամբողջությամբ հայերեն, եւ հայերեն լեզուն մաքուր գերբով կբախվանվի եւ հայ ավանդությունները այդ շրջանի մեջ։ Հաջորդ հարցումը, շնորհակալ ենք արցախահայության մշտապես ուշադրություն դարձնելու համար։ Արցախահայությունը իմ սրտիս մոտ է, որովհետև Արցախի Սևանագերդ քաղաքի Գրիգոր Նարեկացի համալսարանի մեջ մենք ունեինք քաղաքիտական կենտրոն, 5 կամ 6 տարի քոյադևեց, մինչև որ վերջին ժամանակը Ադրբեջանը գրավեց։ Գուհուսամ, որ պիտի վերադիրանանք Արցախին եւ այդ միջավայրը գրգին բերա ստեղծենք, այդ ուղությամբ աշխատինք ավակային իմ ելույթներում ժամանակ գցեմ, երբ որ գործնականապես արդեն մենք սկսենք պետ եղած քայլերը առնել Հայաստանի պաշտպանության համար։ Հաջորդ հարցումը, բարբերաբար գհետևինք ձեր գործերին, անչափ հուզիչ են ձեր այցերը տարբեր հայկական բնակավայրեր, ուրախ կլինենք Հունաստան ձեր այցելությունը, ուրեմն գրավիրեն Հունաստանեն, որպեսի հոնարեյարթանք եւ մեր պետ եղած սրտի խոսքերը գաղութի մեջ տարածենք։ Հունահայերը գրնամասել, որ ազնվասիրտ հայերու բաղանքին կպատկանին, իմ Վենետիկի տասնգերներս շատերը եղած են Աթենքեն եւ կամ Աթենքի շրջանին, ֆիքս եւ այլն, օնալ այցելած եմ ես, միշտ հաջելի է քիդության եւ քաղաքագրթության գետրոն Աթենքը այցելել, ուր ամեն երթալուս բան քաղաքիդական, ջարդարաքիդական, ջարդարաբեդական եւ արցաններու քերեցիկ արտակինով եւ ցերքի ջարդարության նմուշները դեսնալով միշտ հիացած եմ, ուստի Հունաստան հավանաբար կալ կառնան այցելենք, նույնպես Կիպրոսը, եւ ինձի համար հոգեկան մեծ հաճույք պատճառ է այդտեղի քաղաքին հետ շփվելը եւ մեր մտահոգությունները եւ ծրագիրները իրենց հաղորդելը։ Հիմնականը ազ է կյանքի մեջ, պիտի հարցատրես ինքիդ,
ինչ գուզես յանքիդ մեջ որ հիշվի հարուստությունը չի հիշվիր դեսու չգսեր Վենետիկի Մխտարյան միապանության եւ չավաղցկի երկու դեսուչներա գսի Փարի քրե ձովն է դե օրմը գվերաթարնակեցի հիմա մենք հայերս Թրության մեջ ենք, որ երկուքի բաժնված ենք, Հայաստանը բնակ եւ սպյուրք ապրող, բայց խորքի մեջ հայ ենք, խորքի մեջ նույն ժողովուրդն ենք եւ նույն ընտանիքի անդամներ ենք, ուստի միտ որոշենք ուր է մեր գետրոնը, մեր գետրոնը Հայաստան է, ոչ թե սպյուրքը, սպյուրքը ժամանակավոր է, Հետևաբար, սպյուրք ապրողներուն հեռանգարը պիտի լա Հայաստան հաստատվիլ։ Եթե անձնաբեր չեն գրնար հաստատվիլ, կետ իրենց կարողականությունը, մտային, ջարդարվդությունը, ստեղծագործությունը և հարուստության մեկ մասը հաստատել Հայաստանի մեջ, որ ադ հողադարածքը ոչ միան փարքավաճի, այլ ունենա բավական պաշտպանության կարողականություն։ Իմ ծրագիրներից մեկը ադ է, որ Հայաստանի պաշտպանության վերաբերյալ գործունեություն կդանենք։ Այդ գործունեությունը հանրության չեմ գրնարսեն, բայց եթե դու քու դունդ չես պաշտպաներ, կամ միջազգայնորեն քեզի հատկացված հողադարածքին դեր ու դիրական չես դառնար, կկորսնցնես։ Ներկայիս հայերուս 100 տարի առաջ հատկացուցած են 162,000 քառակուսի կիլոմետր։ Բայց Հայաստանի ներկա վարչակարգը կգցե 28,740 և վրան կավելցնե ադ Կարդեսի ուրվակիցը մեդաղ է ցերքը բռնած վարչապետը ցույց կտա ասի Հայաստանը ես կսեմ աչի Հայաստանը ադիգա փզկ տված ջզմված մեծ Հայաստանի մնացածն է մեր նպատակը բիդիլա ադ մեծ Հայաստանին դիրանալը բիդ կարողանանք այո գախում ունի թե սպյուրքը հայ է, ինչպես կվարվի իր հայրենիքին հետ։ Եվ որ մեր հայրենիքը զորացնենք ավելի քան Ադրբեջանը, Ադրբեջանը գնահան չէ։ Մենք ադողության պիտի աշխատենք և ոչ տեսենք, որ եգուր մնացած են գդոր արվերցուր։ Ադ պիտի լահայուն հերանգարը, մանավանդ սպյուրքի մեջ, Սպյուրքի մեջ նույնիսկ արմատ ձգեց, ադ արմատներուտ դեր գտանրնա ադ երգիրիմ որ ուր որ գաբրիս։ Ուրեմն, սպյուրքը հայերուն գտելատրեմ և գխնդրեմ իրեն ասկային բահանչադիրությունը սկսին, ցուցադրել ներկա վարչակարգին ասելով մենք պետք է Հայաստանի քաղաքացիությունը ստանանք եթե մենք ադիգա իրագործենք Հայաստանի կարողականությունը կդառնա 11 միլիոնի համապատասխան ադ պիտի ենք որպեսի Հայաստանը աբահով սահմաններ ունենա Եվ գարենա վերադիրանալ ինչ-որ գործունցուց ազ քանի մտարիներու ընթացքին և 100 տարի առաջ։ Ազ խոսկերով գավարդեն և գանդիպինք հաջորդ անգամ։